նշեմ, որ այսօրվա վիճակագրությունը, որը հավաքագրվում է առողջապահության նախարարության կողմից, հիմնականում շուրջ 90%-ը պոտենցիալ առողջ բնակչություն է հայտնաբերված, որը հայտնաբերվել է բուժշինարքներում։ Ինչու է ցավալի շատ այս թիվը, այն որ եթե մենք դիտարկենք ընդհանուր վիճակագրության մեջ սուր և քրոնիկ հեպատիտ B-ն և C-ն, ապա վերջին տարիներին նկատվում է և սուր հեպատիտների և քրոնիկ հեպատիտների հիվանդացության նվազեցում։ Սակայն դա չի խոսում նրա մասին, որ իրավիճակը բարելավել է, այլ խոսում նրա մասին, որ բոլորը շատ լավ կարճատեղյակենք, որ շուրջ 80%-ը հեպատիտների ընդհանուր անախտանշան և առողջ մարդիկ ուղղակի, որոնք տան, այսպես ասած, նստած հանգիստ վիճակում ուղղակի տեղեկացված չեն այդ հիվանդության մասին։ Եվ այս վաղ հայտնաբերման գործ ընթաց ապացուցեց, որ բնակչությունը պետք է անպայման դիմի, պետք է հետազոտվի և հայտնաբերելու դեպքում պետք է նաև ապահովի այդ դիմակների բուժումը։ Հաշվի առնելով խնդրի կարևորությունը, առողջապահության նախարարությունը հաստատել է 19 թվականին նոր ծրագիր, 19-23 թվականների ծրագիր, որը բաղկացած է մի շատ ուրեմն ռազմավարական ուղղություններից, և այդ ուղղությունները համահունչ են առողջապահության համաշխարհային կազմակերպության 2030 թվականի, ինչպես 2030 թվականի հեպատիտների էլիմինացման գլոբալ ուրեմն ռազմավարությանը։ Այսօր ցավոք հեպատիտ C-ի դեմ չունենք պատվաստումներ, բայց կա շատ արդյունավետ հոյակապ աշխատող մի պատվաստանին հեպատիտ B-ի դեմ։ Ինչպես դոկտոր Զայցևը նշեց, Հայաստանում առաջին անգամ ներդրվելներ օրացություն պատվաստումների 1999 թվականին, այսինքն բավականին երկար ժամանակ է անցել և այսօր մենք արդյունք ունենք։ Եթե համեմատում ենք ինչեր ներդրումը և ներդրումից հետո, կտրուկ նվազում է նկատվել, կտրուկ նվազում ինչպես մեծահասակ ազգաբնակչության շրջանում, այնպես էլ փոքրերի։ Իհարկե պատվաստված ազգաբնակչության շրջանում այդ նվազումը բավականին շոշափելի է։ Եթե 99 թվականին մենք ունեցել ենք երեխաների շրջանում 92 դեպք սուր հեպատիտ B-ի, ապա պատվաստումների ներդրումից հետո վերջին, այսպես ասեմ, 10 տարվա մեջ կամ տարիների ընթացքում մենք դեպքեր չենք ունեցել, կամ եզակի դեպքեր են գրանցվել։ Օրինակ անցած տարի 1 սուր դեպք չենք ունեցել ընդամենը մի երեխայի մոտ, եթե ցուցանիշները այսպես համատությամբ խոսենք, մոտ 70 անգամ երեխաների շրջանում հիվանդությունը, սուր հեպատիտ B-ով հիվանդացությունը բավականին նվազել է։ Տիկին Աբովյանը նշեց, որ մեր ռազմավարական ծրագրում իսկապես պատվաստումների շատ մեծ բլոկ են կազմում, ունենք մի քանի ուղղություններով, առաջինը մորից երեխային փոխանցվող հեպատիտ B-ի կանխարգելման համար նորածինների պատվաստումները, և պետք է այստեղ նշեմ, բավականին բարձր է մեր ցուցանիշը, սա շատ կարևոր է այն առումով, որ 97%-ը նորածինների հենց պատվաստումները ստանում են, սա շատ կարևոր է, որտեղ մանկական տարիքում արդեն, երբ որ երեխան վարակվում է և մորից մանկանը, եթե փոխանցվում է ծննդաբերության ընթացքում հեպատիտ B-ի վիրուսը, այս դեպքում քրոնիզացիան բավականին բարձր է, մինչև 95%-ով երեխայի մոտ կարող է պրոցեսը քրոնիզացիա գնալ։ Այս տեսանկյունից նորածինների պատվաստումները այս բարձր տոկոսի ցուցանիշի ապահովումը իրոք շատ կարևոր է, շատ զգալի դեր է խաղում։ Եվ սա է պատճառը, որ հետագայում նաև պոլիկլինիկական կազմակերպություններում երեխաների պատվաստումները ևս 4 դեղաչափով իր կարևոր այս ունեցավ, կարևորություն ունեցավ, և մենք գրեթե չունենք մանկական ազգաբնակչության շրջանում սուր հեպատիտ B-ով հիվանդացման դեպքեր։ Պետք է նշեմ, որ մենք մեկ այլ բաղադրիչեր ենք շատ կարևորել, ռիսկի խմբերի պատվաստումների հարցը, սա նորություն է, վերջի 2 տարվա ընթացքում է այն իրականացվում, և կառավարության այս մեր գերատա ծրագրով ևս մեկ անգամ ամրագրել ենք, և պետությունը ամբողջովին իր հոգսը վերցնում է այդ ռիսկի խմբերի պատվաստումները, որոնք են մեր ռիսկի խմբերը, հիմնական պատվաստման համար, հա, առաջնահերթ բուժաշխատողները, այն բուժաշխատողները, ովքեր որ շփում ունեն կենսաբանական հեղուկների հետ,
Արյան եւ դրանց փոխարինող եւ այլ կենսաբանական հերոսների հետ, նրանք մեր առաջնահերթ այսպես պատվաստումների ռիսկի խմբում են։ Մեր պատվաստումների համար ռիսկի խմբ են համարվում նաեւ դիալիզի եւ արյան փոխներարկման այդ հիվանդներ, ովքեր որ ստանում են այդ բաղադրիչները, նրանք եւս համարվում են մեր ռիսկի խումբը։ Մեծ ռիսկի խումբ են հատկապես շաքարային դիաբետ, որտեղ շաքարային դիաբետով այո հիվանդները իմունիտետը ընկճվում է եւ նրանք զարգանում են շատ ընկալումնակ վիրուսի նկատմամբ։ Ունենք նաեւ փակ կազմակերպությունների սպասարկող անձնակազմը որպես ռիսկի խումբ, երեխաներ այդ կազմակերպությունների հաճախողներ, կոնտակտավորները, եթե տեստավորման արդյունքում մենք հայտնաբերում ենք ավստրալիական անտիգեն, ընտանիքի կոնտակտավորները համարվում են ռիսկի խումբ և նրանք իրենց պատվաստումները պետք է ստանան։ Եթե խոսենք 2018 թվականի մասի, 2018 թվականի ժամանակահատվածի մասին, պետք է ասեմ, որ ընդհանուր ամբողջ տարվա ընթացքում արձանագրվել է բացարձակ, կասեմ, որ ծզարանում են 2070 դեպք։ Եթե դիտարկենք հիվանդացության ցուցանիշները, ապա ինչպես նշվեց է, եւ պատվաստումների գործընթացը եւ կանխարգելիչ շատ միջոցառումներ վերել են նրան, որ մենք ունենք սուր եւ քրոնիկ հեպատիտ B և C-ի նվազեցում, 1.5 անգամ ուրեմն նվազում ունենք հեպատիտ C-ի առումով եւ 1-2 անգամ հեպատիտ B-ի, բայց մենք նորից եմ ասում, խոսում ենք այն դեպքերի մասին, որոնք ուղղակի կարողացել են ախտորոշվել։ Բայց ունենք մի կարևոր ցուցակում, հայտնաբերել 2070 նոր դեպք, որի գերակշիռ մասը կազմում է առողջ բնակչությունը, որը որպես ռիսկի խումբ հայտնաբերվել է Բուշինակներում։ Եթե խոսենք հեպատիտ B-ի մասին, ուղղակի C-ի մասին խոսենք, ասում վիրուսային հեպատիտ C բացարձակ ձևով հայտնաբերվել 15 դեպք ընթացքում, ամբողջ տարվա ընթացքում, սուր հեպատիտ 15 դեպք սուր հեպատիտ C-ի 2018 թվականին, առաջնակի քրոնիկ հեպատիտ C 122 դեպք, այսինքն սրանք նոր քրոնիկ դեպքեր են, մենք չենք խոսում նախորդ դեպքերի մասին։ Եվ եթե ռիսկի խմբերի շրջանում դիտարկենք հիվը, այսինքն այդ պոտենցիալ առողջ մարդիկ, ինչպես նշեց Հասմիկ Լևոնովնաս, 80% դեպքեր, երբ որ մարդիկ չգիտեն, 1214 միայն հեպատիտ C-ով ուրեմն ախտորոշվել են հիվանդներ, որոնք դիմել են Բուշինակ լրիվ այլ խնդիրներով։ Այսինքն սա բավականին լուրջ ցուցանիշ է, բավականին մեծ ցուցանիշ է, եւ եթե դիտարկենք ու համեմատենք 2019 թվականի հետ, ապա մենք արդեն այս առաջին կիսամյակում ունենք 706 հակամարտ սիրիակիր, այսինքն ովքեր որ ախտորոշվել են Բուշինակում եւ դիմել են այլ բաժնի ընդհանուր թիվը, այսինքն հանրապետությունում հանրապետությունում հեպատիտ C-ով ազգային տվյալների բազան, երբ որ մենք հավաքանում ենք, այսինքն այստեղ մտնում են բոլոր դեպքերը, շուրջ 4500-ից ավել ու համալրվում է ամեն օր, դրա համար վերջին տվյալները ես կասեմ, ամեն օր համալրվում են այդ տվյալները եւ այդ ազգային բազան նախապատրաստվել է նրա համար, որպեսզի քանակականից միայն C-ի մասին խոսենք, 4500-ից ավել դեպք ընդհանուր հեպատիտ C-ով ախտորոշվել։ Փոխանցման ուղիները, հիմնականը սեռական ճանապարհը, բժշկական միջամտությունները, եւ պետք է պարտադիր նշեմ, որ բժշկական միջամտությունների մեջ մեծ դեր են խաղում կոսմետոլոգիական բժշկական միջամտությունները, եւ ասեմ, որ կոսմետոլոգիական կենտրոնների համար արդեն իսկ սահմանված են հստակ պահանջներ իրենց մոտ կիրառող բժշկական իրերի մանրիազերծման, ախտահանման վերաբերյալ, որոնք ուրեմն մշակվել են միջազգային ստանդարտներին համապատասխան, եւ ստանդարտացվել են եւ կոսմետոլոգիական կենտրոնների համար, եւ Բուշինակների համար։